անհայտ հանգամանքներում, անհայտ ու անհասկանալի պատճառներով Վերժինե Ստեփանյանը ուղեկցվել է իրավապահ մարմինների կողմից համապատասխան բաժին եւ ըստ ամենայնի հարցաքննվում է, դեռ չգիտենք ինչի համար, բայց մի բան կարող ենք, մի բան կա, նույնը չէ, այլ հանգամանքներ են հավանաբար, բայց մի բան կարող ենք պնդել, որ սա քաղաքական հետապնդում է, սա գործող թույլ իշխանությունների կողմից փորձ է մեր կանանց միջոցով փորձել ճնշել մեզ, բայց ես մի վատ նորություն ունեմ նրանց համար։ Մեր կանայք չեն վախենում նման հետապնդումներից, ուժեղ Հայաստանը չի վախենում որևէ հետապնդումից, եւ մենք սա գնահատում ենք որպես իրենց թուլության հերթական դրսևորում եւ արդեն առիթ ունեցել ենք շեշտել, շեշտում ենք նորից՝ Հայաստանը բռնապետություն չի դառնալու, Հայաստանը Ադրբեջան չի դառնալու, մենք թույլ չենք տալու։ Այս պահին արձանագրում ենք, որ Ուժեղ Հայաստան խմբակցության երկու կանանց՝ Գոհար Ղումաշյանի եւ Վերժինե Ստեփանյանի նկատմամբ իրավական անհասկանալի ու ապօրինի գործընթաց է ընթանում։ Այս պահին տեղեկությունը այսքանն է։ Փաստաբանի անունը այս պահին չեմ կարող ասել, ի դեպ շեշտեմ, մի շատ կարևոր հանգամանք, երկու կանայք մայրիկներ են, բազմազավակ մայրիկներ են, արդեն գիտեք, որ Գոհար Ղումաշյանը 3 երեխայի մայր է, նրա փոքրը 2 ամսականը չլրացած տղան հիմա նրան տանը սպասում է, իսկ Վերժինեն երկու անչափահաս երեխայի մայր է, այսքանը այս պահին, շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։